Բարև ձեզ, եթերում բաց հարթակն է այսօր մենք բավական հետաքրքիր զրույց ենք ունենալու ֆրանսահայ դերասան, կինոռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Սերժ Ավետիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ավետիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ինձ հրավերն ընդունելու համար։ Դուք եք ասել, որ հայ լինելը սփյուրքում բարձ բան է։ Բայց ինքներդ հենց սփյուրքի կարևորագույն դեմքերից մեկն եք։ Այդ դեպքում ինչու է բարձ բան։ Բարձ թե, որովհետև պետք է լինել ամենաքիչը երկու հոգի մերսից աշնակում եմ, բայց գտնել հանգույցը եւ կամուրջը, որ կապում է այդ երկու հողուն։ Լինել ֆրանսիայ քաղաքացի, ինչպես որ ես եմ, աշխատել այդ միջավայրում, պրոֆեսիոնալ ձևով, այդ լեզվով եւ կարողանալ երբեմն մտածել, կազմակերպել ճանապարհորդել եւ դասավանդել կամ նկարվել ուրիշ լեզվով ուրիշ երկրում որտեղ ծնվել եմ իհարկե ես եւ ինձ համար մի քիչ ավելի հեշտ է քան թե այն քիչ իսկյուր գայրի ի համար որոնք ծնվել Հայաստանում որոնք կամ Ֆրանսիայում ծնվել կամ Բերյութում կամ Ստամբուլում կամ Չիկիտեմուրիշտեր որտեղ կապը եւ մտածելակերպը մի քիչ ավելի տարբեր է։ Ես չկարողացա, ի ինչն ասեմ, իմ մանկության հետ խզվել, իմ մանկությունը հրաժարվել, բայց հեշտ էր Ֆրանսիայում ինտեգրվելը, որովհետեւ Ֆրանսիան եվրոպական են երկիրը, որը ավելի շատ բաներ է պահանջում, քան որևէ եվրոպական այլ երկիր։ Ֆրանսիան ռեպուբլիկա է եւ ունի իր ռեպուբլիկական օրենքները, ինտեգրացումը դա մի աշխատանք է, որ պետք է լեզու խոսես պետք է շատ կարողանա շարվել ռեспублиկայի մտածելակերպի հետ ուզում ասել կոմունիտարիզմը այն ինչ որ նշանակում է որ մնալ քո ինչպես ամերիկայում է ասենք որ չինացիները չինացիների հետ են մնում իտալացիների իտալա դա, հիմա հիմա, հիմա եթե Փարիզ գա կտեսնեք որ արդեն Նյու Յորքի ճանապարհն է այնտեղ չինական թաղեր են այնտեղ արաբական այստեղ հարյաներ այստեղ արաբներ այստեղ ֆրանսիզեր եւալ դա ուջ, սկսել է ամերիկայի ոչ ոչից վարակված եկած սոցիալական կյանքի գործընթաց՝ իմիգրացիայի միջոցով եւս՝ իվերսայի պատճառով կներեք ոչ թե միջոցով։ Դա նշանակում է, որ մենք հայերս ավելի շատ ինտեգրացված ենք, որովհետեւ հույս չունենինք, որ, չունեն, որ կունենանք երկիր։ Չեն գալիս այնպիսի մեր երկրից, որ գույույց ունեն։ Չինացիները եկքայ երկիր ունեն, 1 միլիարդ ու քես են, բայց գալիս են ելի իրենց բյուրքն ենստեղծում։ Հայերը շատ քիչ են, բայց գիտեն եւս, որ գալ, ասենք ես հիմա եթե ինձ հարցնենք կարո՞ղ եք գալ Հայաստանում ապրել։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Չեք կարող։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին, ինչու եմ ասում դա, որովհետև ես բնիկ ֆրանսացի եմ դարձել, իմ ուժն ու կարողությունը ֆրանսիայում է իմ արվեստի հետ կապված։ Դա չի շահագործում, 왜 չեմ կարող գալ այստեղ նկարել հենց հիմա ծրոյեկտ կա գալ այստեղ ֆիլ նկարելու կամ գալ նկարվելու կամ գալ փառատոնին մասնակցելու ինչպես հիմա եւ այլն բայց ապրել չգիտեմ դա ինձ կթույլ տա շարունակել այս դինամիկայով աշխատել թե ոչ հաստատ չէ դուք ասել եք որ հայաստանը երբեք իմ երկիրը չի եղել քանի որ ծնողները 쌓ինտեղ չեն ծնվել բայց փաստն այն է որ հայաստան իմ հայրենիքն է երևի ի՞նչ եմ ասել եմ եթե ասեմ ինչու ապատրիդ Ա, ստատուսը նանսենի նորվեգացի որը որի, որի գիտեմ որ ստեղ արձան կա իր դրված եւ լավ ճիշտ է դա այդ ստատուսը ապատրիկ դինելն չնա գումը հայրենիք չունենալ իսկ բայց ամենտեղ զգալ քո հայրենիքում իմանալով թե երևի քո հայրենիքը այնտեղ ծնվելես եւ այն լեզուն է որ որ ասում ենք մայրենի որը կարող է լինել եւ հայրենի հայրենիքի լեզու։ Այդ առումով ես ստիպված էի ճակերտների մեջ ասած, ընդունել դա ինձ համար, որ ես ապա տրիդեմ, բայց եւս ունեմ հայրենիք, որտեղ իմ մեջ կա այդ հայրենիք։ Ես մինչեւ 15 տարեկան ապրել եմ այդ քաղաքում։ Ուրեմն ինքը իմ մեջ է։ Ի ոչ ոչ թե այրուն, ոչ թե իմ ընտանուր, մտածերակերպի, զգացմունքի Իմ հարաբերությունը պոեզիայի, κιնոյի եւ այլն, ես դա չեմ կարող այմեջից անել։ Բայց նաեւ պարոն Ավետիքյան, ասում եք, որ հայ ժողովուրդը որտեղ էլ ապրի, աշխարի որ հատվածում միևնույնն է, որտեղս է փրված լինի, ապրում է որպես ծյուրքահայ, իբրև ծյուրքահայ։ Այսինքն ինչու եթե, տեսեք, դու ֆրանսիան ձեր երկիրն է, ֆրանսիան դուք ֆրանսիացի եք, չէ՞, անձնագրով, այդ դեպքում ինչու եք զգում որպես ծյուրքահայ։ Նախ, այնի որ անվանում ենք ծյուրք, դա նշանակում է, որ վորը կոհերենիկի անունը ճունի, չէ՞, parzor են ասած։ Բայց կոհերենիկ ինչպես ասեցի, քո մեջ է։ Դու դու իր հետ ես ճանապարտում, դու իր հետ ես խոսում։ Ես ինձ ես, որի յերտասարթե ինձ իտալացու հрьяայի հարա հարավում ապրող ֆրանսացու դերերը էին տալիս իմ ֆիզիկայի հետ կապված։ Մեկ-մեկ էլ բնիկ ֆրանսացու դերեր։ Եվ պարոն Գեդիկյանը, որ ինձ չի կարող ուրիշ դերեր մատուցել միայն հայ դեր որտեւ ինքը դոկումենտ դոկումենտարիս բանունի իր մեջ, ասենք Սիմոնապկարյանն ու ես միայն հայ դեր կարող եք խաղալ գեդիկյանի ֆիլմերում։ <laughs> um, Ուզում եմ ասել որ սա է բա, բարդությունը։ Իհարկե ես հետո մի քիչ ավելի հերոյալ գնամ, կարծում եմ, կարծում եմ, անպայման չի որ դա ճիշտ է։ Մենք ունենք հայրենիք, որի անունն է Հայաստան, Կովկասում իշխանալ դժվար լինի այս տեղի դրությունը, geopolitics եւն գիտենք այդ բոլորը բայց կարծում եմ որ ընդհանուր արմամբ հայություն այսօր դարձել է սփուռքը հայություն։ Մի երկ խոսքով ասեմ դա, ինչ ու եմ հրա ասում, ասեմ։ Դերիվի կարող է գրեհիք դա։, այդ, դա, այդ, դա այդ, Կարծում եմ որ արմատները մնում են, բայց իրենք ուրින් կարողանում են ճյուղավորվել ուրիշ հողերի մեջ։ Եվ կարողանում են շարունակել սինթեզացված գործեր, լեզուների խառնուրդ, դրամաբանությունների փոխանակում եւ այլն։ Սպուրկի ժողովուրդը լինելը այնքան էլ բացասական բան չի, պետք է լավ հասկանալ ինչ եմ ուզում ասել։ Հարյայաներս ըստուրկի ժողովուրդ էին, լիովին ունեցան Իսրայել իբրև երկիր, որը շատ մեծ խնդիրներ առաջացրեց իրենց համար միջ այսօր, որտեղ իրենցը չէր պալեստինցիներին ներ ընդհանուր արբամ։ Այնտեղ հարյայաներն ու պալեստինցիները միասին են ապրել եւ այլ ազգեր։ Ամիջա նացիոնալիզմը, ուզում եմ ասել, գործանման process-ի մեջ է դնում մարդուն։ Իսկ ազատ լինելը, որտեղ էլ որ լինես եւ մտածես քո մշակույտի մասին, դա նշանակում է լինել քո արմատների հետ։ Դրա համար ասում եմ որ սփյուրքահայ լինելը որևէ միտեղ դա բացասական բան չէ։ Իսկ եթե ռոպագանդ է, որ եկեք ապրեք մի երկրում, որի անունն է Հայաստան, դեթո այդ Հայաստանը կարողանա այնպես անել, որ եկողը իրեն լավ զգա այդտեղ, горծ ունենա, горծանի Ես հպարտանա իր գործով, գործ բացի։ Ես միշտ ասում եմ, բարեգործականը կամ հումանիստականը միայն հերիք չի։ Դա սխալ է եւ ի իր հիմքով, որով եթե դասովերացում են մարդկանց спаսել օգնություն են։ Պետք է գործ ծածել։ Իս դրա համար պետք է միջոցներ լինեն նորմալ միջոցները, ասենք պետական ցանցերում լինեն ընդունելի, որ քեզ չեն ճնշում, այլ դու անում ես ոչ թե ի իր թե քաղաքական հարցերով զբաղվելով ոչ գործ եմ ծածում նոր տեխնոլոգիա տնտեսություն արվեստ կինո թատրոն եւ այլն եւ այլ եւ այլ բայց пароն ավետիկյան կա նաև այսպիսի մի տեսակետ որ մասնավորապես ինքը գուցե միացել նահանգների եւ ռուսաստանի ու ու հայերին է վերաբերում որովհետեւ ընդք շատ ավելի քաղաքականացված են որ հայերենիքը հերրվից իրենը շատ ավելի հեշտ է նստում են facebook-ում սոցիալական ցանցերում այսինքն կոմենտ ստատուսներ են գրում մեկնաբանություններ են անում գնացեք այս հանրահավաքին կամ մի գնացեք այս հանրահավաքին ընտրեք այս մարթուն ու ընտրեք այս մարթուն Էդ հերվից այդ ստատուսները Facebook-յան գրառումներն են դրանքել է, կա Հայաստանում մի մեծ հատված, որ նյարթայնացնում է։ Ես եմ այստեղ ապրում, ես եմ որոշում ում ընտրել, ում չընտրել։ Ես լյուվին համազայնն եմ դես այդ, ասեմ ինչու։ Նախ այդ սոցիալական ցանցերը միայն դրական չեն, որտեղ ոմեն մեկը կարծես դարձել է, չգիտեմ, ում շեֆը, չգիտեմ, ինչի բանը, այդ մեկ։ Ես ինքս ինձ երբեք չեմ թույլատրի ոչ այստեղ, ը հաղորդման ժամանակ ոչ ռադիոյում ոչ էլ հանդիսատեսի դիմաց ասել համաձայն չեմ այս ինչի հետ պետք է անել սա պետք է դիմад ոչ ես այստեղ չեմ ապրում այստեղի քաղաքացի եմ չունեմ ես այդ իրավունքը ինչ չեմ տա իչքան էլ գիտեմ որ իմ ասածը կարող է հասնի տեղ բայց դա չեմ ասնի որ կարող եմ իմ փորձերի միջոցով ասել չեմ հասկանում այս ինչու ենք անում սա, ինչու չի ստացվում սա։ Դա կարող եմ ասել, որովհետեւ դա իրականություն է, աշխատանքի հետ կապված, բայց քաղաքական կա, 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 ցած մտնել ու ասել, որ այս կարավարությունը լավը չի, այս պետք է անել, սա, ես դա ինք երբեք չեմ ཐուրատրի եւ սխալ են անում այն մարդիկ, որ հերրից ཐուրատրում են իրենց բանանել, քաշքշել դա։ Ես 100%-ով եմ սա ասում, որ սփյուրքը հայ լինելը կապ չունի սրան հետ, բայց կապունի մի ուրիշ բանի հետ, իրավունք ունենալ գալ գործ անել са ի ասացն էի սկզբանալ եւ կշարունակեմ դա ասել գալ եթե դու մտադիր ես ոգնել բայց քեզ էլ ոգնել է ախոր որ միակողմանի չի գալ գործանելը երբ որ գործես ես անու, դու քեզ էլ ես ոգնում հասկանալ թե դու ով ես դու ինչու ես եկել ինչ ես փողածում ինչ ունես տալիք եւ ստանալիք ես երեխեի հետ երբ որ աշխատում եմ թատրոնում ստանում եմ հասկանում եմ ավելի խորը այն ինչ որ բարձ է հենց նրա մասին որ խոսում ենք սա է ամբողջ բանը իհարկե ամեն ինչն է քաղաքական եւս պետք չի ասել ոչինչ որ քաղաքականով չեմ զբอ่อน ամեն ինչ քաղաքական է ամեն մի քայլ ունի իր սոցիալական արդյունքն ու քաղաքական եւս արդյունքը ամենա կարեւորն է որ դեմոկրատական հարթակը թ <li>թ <li>որ գործերը արվում Հայ, Իմ կարծիքով ոmenա ճիշտ է։ Պարոն Աբետյան, դուք այն բացարիքներից եք, որ չեք խզել կապը ոչ միայն Հայաստանի հետ, այլև ձեր արմատների, այսինքն դուք նաև գնացել եք Թուրքիա։ Գնացել եք։ Առաջինը դա մենք նույն ջուրն ենք խմել ֆիլմը Սոլոզում, չէ՞, եթե ճիշտ, որի համար հենց 3 անգամ գնացել եք այնտեղ, հետո նաև 4-րդ айիցը ծեր եղելա վերադարձ ֆիլմի հետ կապված։ Իսկ Ինչอะ դեզ ստիպեց կամ ներկստի ինչի՞ որոշեցիք որ պիտի այդ ֆիլմը լիներ, այդ ֆիլմերը լինեին եւ դրանց համար պիտի հասնել այնտեղ որտեղ ձեր ապպերի երկիրն է, եթե ասեմ։ Ես ծնվել եմ ախբարաշենում այստեղ։ Ավետիսཔ་པսը ինձ առաջին կանքի կարևոր բաները սովորացրել հողի հետ հարաբերությունը, ջրի հետ հարաբերությունը, կենտանիների հետ նապաստակ, ավձու եւ այլն այդ բոլորը ես ունեմ իմ մեջ եւ ես չէի կարող իր պատմածը որ ինքը իր սոլոզներ ցարքել աղբարաշենում չէի կարող տարիներ հետո չգնալ տեսնել որտեղ է ինքը ծնվել որտեղ են ապրել այդ հայրը սոլոզ գյուղը եւս տվել է ոշականին տվել այնպիսի մարդկանց որոնք բախտ են ունեցել շմահանալ դայինս է так ճում եմ ես թե ինչպես մի գող որը Ստամբուլից այնքան հեռու չի Բուրսաքաղաքին կպած է որ հայերին 15-ին քշում են իրենք ոդկով են գնում կամ سائլակներով եւ այլն հասնում են կոնյա հարաֆում եւ կոնյայի քաղաքապետ այն ժամանակva ոչ թե райոնի պետը հակա է սերտասար թրկերին եւ դեմ է ասում ասել եւ ծրում է հայերին որ չգնան դեռ շոր փրկում է եւ իրենք 18-ին վերադառնում են հրացաններ են վերցնում եւ իրancs գյուղը նորից են գ라վում ու ապրում են միջով 22 տիվ։ Ես դա եմ ուզում պատմել, որ ցեղասպանության process-ի մեջ եղել են եւս այսպիսի երևույթներ։ Միայն տրագեդիա չի եղել, եղել է եւս գնալ, գալ, դիմադրել, հետո վրընդվել։ Դա ավելի շատ ցավալի բան է վրընդվել օրինաոր ձևով, ինչպես այսօր է կատարվում որոշ երկրներում, որ փոխանակում ենք ը զողովրդներ որոնք որտեվ մերոնք ասենք քրիստոնյա են նրանք ու մուսուլման են եւ միասին չեն կարող ապրել իսկ գաղտնիկը այս աշխարհի այն է որ միասին կարելի ապրել հավատալով տարբեր հավատների ես հավատացյալ չեմ ասենք չէ բայց ես ընդունում եմ հավատացյալին եթե դա իր համար բարիք է Եթե դայլեն ցույլ է տալիս ավելի մարդկային լինել եւ համամարդկային ձեւով մտածել իր կյանքն ու իր կյանքի էվոլյուցիան։ Ուզում եմ ասել, որ քաղաքական հարցերը, ես դա էի ուզում պատմել այդ ֆիլմում, բայց շատ parts ձեւով քաղաքական եւ կրոնային հարցերը շատ ծանր ձեւով սննկացնում են մարդկանց, parts մարդկանց, որոնք ագրիկուլտուրայով են զբաղվում կամ կամ հավատում են որ կյանքը Լավ բան է։ Ահա Պարոն Ավետիչյան, վերջին այցից հետո տպավորությունները փոխվեցին։ Լիովին, լիովին, որտեղ նույն ճորեն կխմել է ես վերջածրեցի 2005 թวิน, որտեղ դեռ բանակցություններ կային Թուրքիայի եւ Եվրոպայի միջև, որ պիտի Թուրքիան մտնի Եվրոպայի շարքը, չէ՞։ Date-ը ոչ ավելի, քան 2012-ի 14-ին։ Ես շատ էի գնում գալիս Օսմանկավալայի հետ, մենք շատ գործեր ունեինք, հրանդինքի հետ են գործեր արել։ Ես ինքս մե ոչ թե ինակոստերտին ինտերվյուներ տալով այլ միասին բանակցություններ անելով տեղում դեմոկրատական ձևով խոսել դա կարելի էր Թուրքիայում այդ ժամանակ դա ուրիշ Թուրքիա էր այսօրվա Թուրքիան չի այն Թուրքիան էր որտեղ իրենք ուզում էին բացել հենց Էրդոգանն էր արդեն բայց նոր էր սկսել ուզում էին բացել մտնել դեպի եվրոպա գոնե Թուրքիայի որոշ մասը դա մեծ թույլտվեց շատ մեծ գործեր անել տեղում եւ չեմ կարող չասել որ Օսման Կավալան որ հիմա ծմա բանտ ենստած որոնց մեն ոչինչ չի արել, վատություն չի արել իր եր երկրին, այլ լավություն է արել, բայց այն լավությունն է, որ այսօր Էրդոգանները եւ իր շրջապատը չեն ուզում անել իրենց ժողովրդին։ Ես չեմ ասում ինձ հարաբերություն, ես այդ խոսում եմ իրենց ժողովրդին ճնշելու կրոնի միջոցով եւ ազգայնլիզմի միջոցով, որը նորից եմ կրկնում, ազգայնլիզմը պատերազմ է դա ֆրանսուয়া միտերանդն էր ասել, որ ፕրեզիդենտ ընտրվեց դա չեմ մորանում, ես ես դաս արթեի այն ժամանակ, բայց ճիշտ էր ասում, ազգայնлизмը պատերազմ է։ Բերում։ Պարոնա Վատիկան, հենց ձեր ֆիլմերից մեկի քննարկման ժամանակ Երևանում ասացիք, որ որքան էլ դժվար լինի, պետք է փորձենք խոսել մեր հարևանների հետ։ Հիմա կարծես թե այդ փ <li>փ <li>Հայաստանն է փ <li>փ <li>լում է սա կնարկվում է տեսեք արդեն սահմանների ցամաքային սահմանի բացման հարցը Թուրքիայի հետ երրորդ երկրների անձանց համար այդ գործընթացի վերաբերյալ ինչ կասեք դուք որ հայ որն ապրում է Ֆրանսիայում ֆրանսիացի է ես դեր կարծիք եմ ուզում իմանալ բարդ հարց է ասեմ ինչու ամբողջ ֆürքի դրամաբանություն ու հայ մնալու արմատերից մեկն է ցեղասպանության ընդունելությունը ընդունելը դա մենք արեցինք եվրոպայում շատ երկրներ մեր պատառով մեր աշխատանքի միջոցով կարողացան ընդունել օրինաոր ձևով իրանց ազգային ժողովներում ընդունել, որ սա սրանունն է ցեղասպանություն, այլ ոչ թե ջարդել, այլ ոչ թե քրիվ էր ինչպես Թուրքիան է ուզում անան։ Ուրեմն նշանակում է ինչ։ Եթե այսօրվա Հայաստանը բացում է իր ցահմանները եւ չգիտեմ դիպլոմատիկ հարցերը ինչպես կլուծվեն իրենց մեջ, դա եւ ուրիշ հարց է կապված է այս հարցի հետ առանց որևէ մի պայման դնելու որ ցեղасպանության հարցը պետք է շարունակվի լինել ուժի մեջ բանակցությունների միջոցով դիพลomatիկ միջոցով ինքը չեղյալ չի կարող համարվել եթե լրիվ չեղյալ է ինքը համարվում նշանակում է որ հայաստանը իսպյուրքին հետ կապչունի իսպյուրքի օպերացիա հետ կապչունի կամ էլ հենց հայաստանցիների սասունից մուշից կարսից վանիից եկած հայրերը որ փրկվեցին եկան դեպի կովկաս Սա է հարցը։ Եկ դրվելու է սեղանի վրա, որ օկե, սոմանները ծածում ենք որտեվ դա մեզ պարտվեցինք եւ ստիփացանք դա անել եւ եւ երևի դա գերի դրի դոզիտիվ բան եւ տնտեսական եւ դիพลomatիկային եւ մարդկային, բայց պետք է երկխոսությունը մնա ճիշտ հարտակի վրա։ Եթե երկխոսություն չկա, դարսակ մեզ պարտվել ենք եւ մեզ ստիպում են դա անել եւ անում ենք։ Ես դա այդպես եմ տեսնում նույն բանն է ինչ որ Արցախում է կատարվում տարբեր ողորթներում զգում եմ որ ինչ որ սկիպոգական հարցեր կան որոնք ուրիշ տեղից են ելադրվում եւս կարելի հասկանալ որ դա ռուսների թե турքերի ազերբայժանցիների համազայնություններն են որոնք վերում են հայաստանի կառավարությանը ընդունել այդ այդ այդ, այդ, այդ հարցերը հանցագործների բանակ ֆիլմը միշտ անզնավորին է մարմնավորել հեշտ է արդյոք ազնավորի հորը մալնավորը հոր դերը խաղալ, միշայի դերը Շարլի հետ մենք շատ մոտ ենք եղել շատ ցուտոնից։ Ինքը ինձ մորալ առումով ար շատ է օգնել, երբ որ ես երտասարդ էի որովհետեւ հին ֆիլմերը իբրև դերասան տեսել էր, մենք ինքը ուզեց որ մենք ընկերանանք։ Տարիքով նույնը չէինք, բայց ես շատ ու բարտեի որ այդ մարտա լիովին արտիստ է և հասկանում եմ մի երտասարդ ուի շարտիստի հետո ինքը գիտեր որ ես Երևանում անցնվել հայերեն եմ խոսում կովկասյան հայերեն ու ինչպես միշան իր հայրը եւ այն բարեկամները ցել էինք կարելի ասել եւ երբ որ գետիկյանը այդ դերը ինձ առաջարկեց ես շարժին զանգեցի ասի շարը գիտես ես հիմա ֆիլմ եលինելու ես պապայի դերն եմ խաղալու ու ուսում եմ մանդիբեն մի քիչ խոսել էլ ասած արի արի Փարիզում եմ հիմա բան ու հանդիպեցինք ու ինքը ինչպես միշտ professional artisti եւ ընկերիպես պատրաստել էր ֆոտոներ ընտանիքից, մի քանի գրվածքաներ, միշան քնարը, մայրիկը, ինքը փոքր, ինքը եւ ասեց, այս բոլորը տալիս եմ, որ մոտիկ դնայես բան, սա ասեց, դու papai-ն նոման ես, բայց դա կապչունի, ես շատ ուրախ եմ, որ ապարտեմ, որ դու ես անելու, որտեւ գիտեմ, որ կանես։ Ասի շալ, բայց երկելու էլ, ասեց, պիտի երկես։ Ասեց, միան մի գախտիկ ասեմ քեզ, որովհետեւ մնացածը դու գիտես արդեն։ Ռուս դե ընկերներ էին գալիս մերտուն 파rizum եւ հայ։ Նստում խոմում էին որտեղ Միշան սիրում էր կեֆանել։ Ու ասում են հենց առաջ որ իրան ասեն դե Միշա ջան մի բան երկի, Միշան արդեն սկսել էր երկել։ Ասի, այդ էր χαρακտերը papai-ի, որ բան էր էլի միշտ աշխույժ ու տխմոր, եւ եւ ճույցուն սիրող կեֆանող, վառա։ Ես այդ կոմը գնացի երբ ալի հետ կապված։ Եվ վերջին հարցը պարոն Ավետիքյան՝ դիմակը <th>թողնել թատրոնում, կինոհրապարակում եւ նոր դուրս գալ փողոց։ Դա Ձեր այդ այդ խոսքերը դուք եք ասել։ Հաջողություն։ Ես չեմ հիշում, որ ասել եմ, բան բանել եմ ասում, իհարկե դուք եք ասել։ Հիմա ճիշտ է ժամանակները մի քիչ փոխվել են եւ ոչ բոլորին է հաջողվում հենց այսպես անել։ Հաջողվում է արդյոք եւ արդյոք դա ճիշտ է թողնել ամեն ինչ դիմակը կինոհրապարակում, թատերական թատրոնում եւ դուրս գալ նոր փողոց։ Կարծում եմ, որ ճիշտ է նառումը, որ այսօր բոլորը սելֆի անոց են ցածել փողոցներում, անդիպումներում եւ այլն։ Ես սիրում եմ անոց բառը բանանալ, որովքան կապվում է իր, որ գործարանի պես է դարձել ամեն մարտցուց մի ֆոտո, որ ֆոտոն չի մնալու image-ալոգ։ Թղթի վրա չլինելու, ջնջվելու եւ այլն, ուզում ասել հասել ենք այն բանին, որ ամեն ինչ կարծես թե գծովի է, իսկ իրական լինել իմ կարծիքով։ Եթե կարելի է այն ի դառանում ճանու որ դու զգում ես քո մեջ դրա համար եմ ասում մասկան հանել թողնել որովհետեւ այդ ماسկան ընդհանուր խաղի հետ է կապված որ դու անցնում ես մեկից մյուսը ես երբոր շատ երտասարդ էի ժուռնալիստերին ասում էին դերասան լինելը մոդ է այն հարցին որ ոչ թե ճանանչ են քեզ ամբիճապես այլ չճանանչ են քեզ որ դու ոնցելես մի դերից մյուսը համ առայթ է պետք է բախվել քոսը ապել բան է ցուսամոլությունից ինձ վախեցնում է ցուսամոլությունը ես գումեմ որ դա ինքը զարգանում է հետ գնալու տեղը մենք մի քիչ ցուսամոլ ազգ ենք որովհետեւ դժվել ենք բան պետք է ծույց տանք որ հասել ենք ինչ-որ բանի վան հարեվանը մերսեդես է առել եւ այլ բան գիտեք այդ պատճո՞ն է բայց հերիք չերի բոքսերը բայց կարծում եմ որ պետք է հեռանալ որոշչապով դրանից եւ աշխատել լինել ազնիվ որտեվ միայն ազնվությունն է եւ ջերմ հարաբերությունն է որ դրական ինչ որ բան բերում, ժավորդին, եմ ելերում քո միջոցով ժողովրդին եւ վերջացնեմ ասելու որ մի բան է ինձ դուր գալիս այս քաղաքում երբ որ գալիս եմ դե մարտիկ տեսնում են անատոռական պատուչում ցեր մարդուներ եմ խոսում կարծում եմ շատ եմ ծերացել բայց հենց դեր ժամանակ կա ճպտում են մարտիկ ինձ երբ որ տեսնում են փողոցում ճպիտն է ինձ ցուր գալիս որ կարծես թե հաճույք են ստանում որ ես նորից Երևանում եմ քայլում եմ նորմալ գնում եմ մի հաորտման գնում եմ մի աշխատանք անելու ոնց որ ես քաղաքում ապրում եւ այդ ժպիտ ժպ, ժպիտի փողանակում ինձ շատ ողքեվորում ոչ թե որ ճանաչեցին այլ որ հաճույք պատճառվեց այդ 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 հանդգումը որ անցանք միասին եւ ինչ որ հաճույքի մի փոքրիկ բան եղավ աշխատակալություն 파룬 ավետիկյան ձեզ ժպտալու շատ առիթներ եմ mapstruct եւ ստեղծագործական նոր հաջողություններ Շատ ուրախ կլեմ ձանինց։ Հարգալություն։ Ես հիշեցնեմ իմ հյուրը, ֆրանսահայ կինոռեժիսոր, դերասան, սցենարիստ, պրոդյուսեր Սերժ Ավետիքյանն է։ Հաջողություն։